Մեկ կուսակցություն, մեկ բնակարան նախաձեռնության շնորհիվ Հայաստանի Հանրապետական կուսակցության ֆինանսավորմամբ Գյումրին առանց տնակների հիմնադրամի միջոցներով Գյումրեցի երկու ընտանիքի համար օթևանի խնդիր լուծվեց։ Մինասյանները բնակարանամուտ են նշում։ Բարեկամության այգու տարածքում սոցիալական ծանր վիճակում ընտանիքը 27 տարի մի կերպ է գոյատևել։ Ինդսուն մեկտավից մինչև առայժմս ապրել եմ այնտեղ, ժաշկից հետո այսինքս, դրանից հետո ստացել եմ երեքսենյականոց իմ կիսուրս էլ, երեքսենյականոց ինքը տուն է ստացել, բազմանդամ ընտանիք լինելու պատճառով մենք չենք գնացել այդ տունը ապրելու։ 6 անձից բաղկացած ընտանիքը նոր բնակարանում անելիք շատ ունի։ Սեփական տունը վերանորոգման կարիք ունի, բայց դա Մինասյաններին չի անհանգստացնում, եթե հավելյալ օգնություն ցուցաբերվի, նրանք պատրաստ են սեփական միջոցներով իրականացնել վերանորոգման աշխատանքները։ Այս ծանր զգացողությունն է տագիս դուրս գալ։ Ստացումա որ ինչ-որ բան արել եք, բայց մեզ կողմից որ նայում ենք, այս սպիտակ չի, գեղեցիկ չի, մաքուր չի, նեղում ենք, դարբոյ կաշը։ Հա, լավ, որ ընդարձակ երեք ամիս հետո վերջացավ։ Հաջորդը Սարգսյանների ընտանիքի բնակարանամուտն է։ Ադրես, մի ադրես ես կգրի։ Ադրես, այսինքն պայես քեզ։ Ժապավենից շնորհավորական խոսքեր ու բարեմաղթանքներ, մոտ 30 տարի տնակային պայմաններին ու դժվարություններին մի կերպ դիմակայած ընտանիքի համար բնակարանամուտը սպասված էր։ Շնորհավոր։ Դու գոյ եք կարելի։ Այո, այո։ Կարող եմ դա։ Լավ է, որ մենք այնտեղ պայմաններ չունենք։ Այստեղ շատ լավ է։ Ջուր կա մեջը, գազ կա։ Գազը կա, պիտի միացնենք։ Ընտանիքն է որոշել ընտրել սեփական տուն, վերանորոգման աշխատանքների անհրաժեշտություն այստեղ էլ կա, բայց դա սեփականատերերին չի մտահոգում, սեփական տունը տնակի հետ համեմատել չի լինի։ Միշտ չեմ սիրել բաբշե ես, միշտ սիրել եմ սեփական տուն, հայատով, սիրել եմ հող։ Սարգսյանների բնակարանի արժեքի որոշ մասը հատկացվել է Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից, պակաս գումարը լրացվել է հիմնադրամի միջոցներով։ Մեզ մոտ Երևանում քննարկեցինք, որ կա առաջարկ, որ հիմնախնդրական հիմնադրամի միջոցները, որ մենք պետք է ծախսենք կնդրության համար, խնայել այդ գումարը և ուղղել այս նպատակին, ինչ այսօր մենք իրականացրեցինք։ Գիտեք, ճիշտ է, ես կուզենայի շատ ավելի շքեղ բնակարանում նրանք լինեին, ապրեին, բայց երբ տեսնում եմ, որ ամեն դեպքում իրենք ուրախ են, գոհ են, շնորհակալ են և իրենց ընտրությունն է ապրել այս տանը, իրենց ցանկությունը, եթե իրենք ուրախ են, ես էլ եմ ուրախ և կարծում եմ դուք բոլորդ էլ։ Դա ընտանուշ գործ է և կարծում եմ, որ ամեն մեկը, եթե կարողանան մի փոքր մասնակցություն ունենալ, հապա մենք կարողանանք ավելի շուտ ձերբազատվել, որտեղ ամեն ինչ թողնել պետության հույսին և ասել պետությունը, քաղաքապետարանը, մարզպետարանը, դա այսօրվա վիճակով հնարավոր չէ, որտեղ միջոցների լուրջ խնդիր է և պետությունը առաջնահերթ լուծում է երկրաշարժի ծանոթևանի խնդիրը։ Նախնդրական գրավի տեսքով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հատկացրել էր 7 միլիոն դրամ։ Մենք նախորդ բնակարանը ձեռք ենք բերել 5.5 միլիոն դրամով, այս բնակարանը, այսինքն ունենք 1.5 միլիոն դրամ, մնացած միջոցները, որը 2.5 միլիոն է, այսինքն այս բնակարանը արժեքը 4 միլիոն դրամ է շուրջ, ուրեմն մենք լրացրել ենք հիմնադրամի միջոցներից։ Սարգսյանների տունը Գյումրին առանց տնակների հիմնադրամի միջոցով ձեռք բերված 21-րդ սոցիալական բնակարաններ, եւս մի քանի տուն ու բարեկամության այգին վերջնականապես կազատվի տնակներից։ Տարածքի հետ կապված ծրագրեր արդեն կան, որոնք կյանքի կկոչվեն այն ժամանակ, երբ վերջին տնակը ապամոնտաժվի։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։